Դեսը լենք, որ անոթաչու թրչող սարքերին, տանդեմ, հերվի, ծերևում այլի։ Երեխեքին դուրս ենք անել, որ մի ձև կամ պախկվեն, կամ պախնեն, չենք աստրել։ Կամ արձլերեա, կամ իրան սկցած ռումբից ընտանիքի անդամնես սը մեկը զովելա, ինը տարեկան աղջիկս է, այս փոքր տղաս ծանր վիրավորա, դիկինս ներքևի բենումա, բարնիցումա, ինքնելա վիրավոր, իրանք կամենում են, որ այս ենց փոքր երեխեքին գոնասեն, իրանք մենակ տենց են կամենում ու տենց են կարողանում անենում։